Պուպուկ ուներ, ընդ որին պապան գնացել էր Ամերիկա։ Ահա, դրանից դու ի՞նչ ես արել, ուրախացել ես, տխրել ես։ Տխրել ես։ Դե ձեր որտեղ ես գնալու։ Ահա, տխրել ես, դե պապան Ոչ մեկ չի։ Ահա, դու զարմացած ես։ Ինչու՞։ Որովհետև ես տեսել էի օձ։ Օձ, ինչու՞ որտեղ ես տեսել օձը։ Գազանանոցում։ Ահա, զարմացած ես։ Գազանանոցում։ Ուրա, ինչի՞ ես։ Ինչ է պատահել, որ ուրախացել ես։ Որովհետև ես արդեն սկսել եմ տառերը գրել։ Հա, քապես, ապրես, որտեղ արդեն տառերն ես գրում, իսկապես շատ ուրախանալի էր։ Կեցեք, դենես, զարմացած ես։ Այո, ինչու՞։ Ջունգլիում տեսել եմ աջ։ Հա, իսկ ջունգլիները ինչով ես տեսել։ Հեռուստացույցով։ Տես, պապա։ Իսկական ջունգլիներ ես տեսել։ Ահա։ Քեզ զարմացրել է արջը։ Ահա։ Ալեկե։ Մամա ալեկե, ահա։ Ես տխուր եմ։ Ինչու՞։ Որովհետև մայրիկը չի գալիս, թե ղուղապերս։ Այստեղ որտեղ մանկապարտ է։ Ոչ, տան մեջ։ Ահա, ուղղակի կարոտել ես հայրիկին ու եղբորը, դրա համար տխրել ես։ Դե ոչինչ, դե փաստորեն գնաս տեսնելու, չէ՞։ Պապա միշտ գնում է գործի համար նվեր ա բերում։ Հա, բայց դες ուրախանալու բաներ կա, չէ՞։ Պապայի ոտը վնասված է։ Հələ ես ոչ միայն պապան գնացել էր Ամերիկա, Դա քեզ զարմացրել է։ Ինձ թվում է մի քիչ էլ ուրախացրած կլինես, չէ՞։ Սկզբից օրինակ կզարմանայի, հետո էլ շատ, ինչ կանի։ Ուրախանայի, ապրես, նստի։ Ինչ է եղել, որ զարմացրել է։ Ինչպես ինչ ուրախացել է։ Ինչի վրա ես ուրախացել։ Որովհետև իմ ուզած բաներն են անում և իմ ուզած շորերն են հագնում։ Ոխ, ապրես, ապրես։ Կերոջը, ասա իմ աղջիկ, ինչ տրամադրություն։ Ուրախ ես, ինչ է պատահել, որ ուրախ ես։ Մայրիկիս կարոտել եմ։ Հա, կարոտել ես ու ուրախ ես, որ կարոտում ես մայրիկին։ Հետաքրքիր էր, ապրես։ Վան ջան։ Ուրախ ես, ինչի, ինչ է եղել, որ ուրախ ես։ Որտեղ մամա խաղալիք անում։ Օ, խով ես, մաման ամեն օր քեզ խաղալիք է անում։ Դու էլ միշտ ուրախ ես։ Ապրիր։ Դե ժպտա։ Ես էլ միշտ տրամադրություն ունես։ Ես ուրախ եմ։ Ուրախ ես, ահա, ինչ է եղել, որ ուրախացել ես։ Միշտ ընկերներ իմ հետ խաղում են։ Շատ ապրես։ Ինչ լավ բան ես գտել ուրախանալու համար։ Կեցես, նստի։ Վաու, ինչի՞։ Ինչի վրա ես Որտեղ մեծ շուն եմ տեսել։ Այսօր առավոտյան մեծ շուն ես տեսել։ Ահա։ Իսկ դու միայն զարմանում ես, թե վախենում ես շներից։ Չես վախենում։ Ուղղակի զարմացել ես։ Հա։ Ապրես, դեմս։ Զարմացած ես, ինչու՞։ Որտեղ Ինչ է պատահել, որ զարմացել ես։ Որտեղ Ինչ ես տեսել, որ քեզ զարմացրել է։ Իսկ հիմա երազը պիտի տեսնես ամենաշատը, հա։ Դե հիմա ձուն տալուց չի կան։ Հա։ Անտառ եմ տեսել։ Անտառ, իսկ դա հեռուստացույցով։ Հեռուստացույցով եմ տեսել։ Էղ, ապրես։ Ինձ կա։ Դե հիմա նորից ասա։ Ինչ տրամադրություն ունես, հա։ Ինչ տրամադրություն ունես։ Ինչ ասես։ Ահա, իսկ ի՞նչն է քեզ զարմացրել։ Զարմացրել է, որ այդտեղ չամեկը կրկում են ու որ չամեկը սկիզբից է վերջին, ես ասում եմ, Ահա, հետո զարմանքից հետո կորիզը փոխում դառնում է լաց։ Այո։ Հետո հայկոն տալիս է ինքը ուրախանում է։ Ուրախանում ես։ Ապրես։ Ահա։ Այսօր ինչ տրամադրություն ունես։ Զարմացած։ Ինչու՞։ Ինչի վրա ես զարմացած։ Տխուր։ Ինչու ես տխրել։ Որտեղ իր ախպերը Ամերիկայից եկել էր Հայաստան, հետ գնաց Ամերիկա։ Հա, դրա համար տխրել ես։ Դե ոչինչ, լավ, հա։ Ուրախ ես, ահա, ինչ է պատահել, ուրախ ես։ Ո՞նց է, որ ընկերներդ տեսել։ Որտեղ ես ուրախ եմ, որ ինքը դաս եմ անում։ Դաս ես անում, դրա համար դու ուրախանում ես։ Շատ ապրես, ահա։ Զարմացած, ինչու՞։ Որովհետև ո՞ց ես տեսել, ինչո՞վ ես տեսել օձը, որտեղ ես տեսել։ Ինչ ես տեսել այնտեղ։ Որ քեզ շատ է զարմացրել։ Մեծ օձը տեսել ես։ Մեծ էր, չէ՞։ Ինչ ես տեսել, արջեր կան այնտեղ։ Բայց ամենազարմանալուն ո՞րն էր։ Հա։ Ահա, զարմացած ես։ Ինչու՞։ Որտեղ մաման ու պապան ուզում էին տանեին, ես չգիտեի, որ տարածի տեսա, ես զարմացա։ Հա, լավ տեղ էին տարել, տեսա, զարմացած։ Շատ ապրես։